Այսօր հունիսի 4-ին Թբիլիսիում մեկնարկած միջազգային Jam Fest փառատոնը խափանվել է հոգևորականների բողոքների պատճառով։ Արդեն ավանդույն դարձած միջոցառմանը մասնակցելու նպատակով ժամանել էին մի շարք երկրների՝ Շվեդիայի, Իսրայելի, Ուկրաինայի, ինչպես նաև Վրաստանի, Ադրբեջանի ու Հայաստանի հայտնի ռոք խմբեր։ Ոչ բռնությանը կարգախոսով կազմակերպած միջոցառումը, սակայն ընդհատվեց ռոքը կազանտիպ է մեղադրանքներով։ Իսկ ռոքի ու ալտերնատիվ երաժշտության սիրահարները հույս ունեին, որ երաժշտականն նախադեպ երեկո է սպասվում։ Հայաստանը փառատոնի առաջին օրը ներկայացրեց Էուֆորիա խումբը։ Լավ, ուրեմն խումբը կազմավորվել է 2 տարի առաջ։ Նախկինում խմբի հաստատը 6 հոգի էր, 2 վակալիստ կա ունենք, բայց ինչ-որ խնդիրների պատճառով ինքը դուրս եկավ խմբից, ու հիմա 5 հոգով ենք, հաստատ այդքանն է։ Նվագում ենք ալտերնատիվ գոթիկ դարք մետալ ժանրի մեջ։ Այս տարի առաջին անգամ մասնակցում ենք Jam Fest-ին։ Ամենափոքրն ենք կստաց այստեղ։ Տարիքային ամենափոքրն ենք, ու նաև ընդամենը 2 տարի է, ինչ խումբը իր գործունեությունը սկսել է։ Ամենաղմով ձեռնոր ենք ու եկել ենք փորձ ձեռք բերելու։ Միջոցառման կազմակերպիչներից Իրինա Դմիտրիևայի խոսքով փառատոնի նպատակը բռնության դեմ մարդկանց համախմբելն է։ Արդեն 4-րդ տարին է Jam Fest-ը կազմակերպվում է Վրաստանում։ Այն ընդգրկում է մեր տարածաշրջանի 3 պետությունները՝ Վրաստանը, Հայաստանը և Ադրբեջանը։ Մենք միավորում ենք ռոքի և մետալի սիրահարներին։ Մեր կարգախոսն է ոչ բռնությանը։ Նշանակում է այս ամենը տեղի ունենում լավ կարգախոսի ներքո։ Միջոցառման հաղթողը մեկնում է Գերմանիա մասնակցելու Վագենում հայտնի մետալի փառատոնին։ Այնպես է ստացվել, որ վերջին 3 տարիներին հաղթել են Վրաստանի ներկայացուցիչները։ Այժմ անհամբերությամբ սպասում ենք, թե ով է այս տարի ներկայացնելու տարածաշրջանը Գերմանիայում։ Հույս ունեմ, որ մեր փառատոնի յուրաքանչյուր խումբ կհաղթի։ Մեր նպատակն է համախմբել մարդկանց բռնության դեմ։ Հայաստանյան Էուֆորիային հաջորդեց ադրբեջանական Pyrovit խումբը։ Վերջինիս մենակատար Նիջատը, որ արդեն երկրորդ անգամ է մասնակցում Jam Fest փառատոնին, այս անգամ ներկայացնում է այլ։ Я начинал с барабанов играл в группе Серметр։ Ես սկսել եմ նվագել հարվածային գործիքների վրա։ Ավելի ուշ սկսեցի նաև երաժշտություն գրել։ Առաջի 3 ալբոմս բոլոր գործիքների համար է։ Այնուհետև ցանոթացա մեր խմբի Ռամինի հետ։ Շուտով այս համերգից հետո լույս կտեսնի մեր համատեղ ալբոմը։ Ադրբեջանում ռոքն այնքան էլ զարգացած չէ, իսկ այստեղ յուրաքանչյուր երաժիշտ հնարավորություն ունի դրսևորել իրեն։ Ողջունելի է, որ Վրաստանում տեղի է ունենում նման համերգներ։ Լսել եմ, որ այստեղ հանդես է եկել նաև Սեպուլտուրա խումբը։ Սրանք այն խմբերն են, որոնց երաժշտության ներքո ենք մեծացել։ Հուսով եմ, որ էլեկտրականությունը կվերականգնվի և մենք կշարունակենք ծրագիրը։ Տարածքում հետս հետ թեժանում էր մթնոլորտը։ Գրքերը թեժանում էին նաև կուլիսների հետևում։ Հարևանությամբ գտնվող Զահեսի Սուրբ Գյորգի Մենաստանի ներկայացուցիչները պահանջում էին դադարեցնել միջոցառումը։ Ես միանձնուհի եմ, այս տարածքին շատ մոտ է գտնվում Մենաստանը իր հրաշագործ սրբապատկերներով։ Մյուս կողմում գերեզմանատունն է, որտեղ հանգչում են իմ և ձեր հասակակիցները։ Ես տեսել եմ, թե նրանց մայրերն ինչպես են ողբում այստեղ զավակների համար։ Վիրավորական է, որ այս Մենաստանի և գերեզմանոցի կողքին համերգ է կազմակերպվում։ Ընդամենը մի քանի երգ էր հնչել, երբ տարածքում անսպասելիորեն մարեց էլեկտրականությունը։ Ռոքի սիրահարները համբերատար սպասում էին, հուսալով, որ տեխնիկական խնդիր է, որը շուտով կհարթվի։ Սակայն, ինչպես նշեց միջոցառման գլխավոր կազմակերպիչներից Էռնս Խիչումովը, փառատոնն ընդհատեցին հոգևորականները։ Ցավոք հոգևորականների մի մասը, ովքեր ավելի ագրեսիվ էին, տրամադրված անհասկանալի պատճառներով պահանջեցին ընդհատել համերգը։ Այստեղ են գտնում լրագրողներ, տարբեր երկրների ժամանացյուրեր։ Մենք հրավիրել ենք նաև մի շարք գերատեսչությունների ներկայացուցիչներին և դիվանագետներին։ Խաղաղ համերգ է ոչ բռնությանը կարգախոսով։ Նրանք սպառնալով պահանջեցին ընդհատել համերգը, իսկ պատճառն, ինչպես ասացին, ռոք կազանտիպն է։ Նրանց համար կազանտիպը անբարոյականություն է։ Պարզ է, թե ինչ էր տեղի ունենում այստեղ։ Մարդիկ երաժշտություն էին լսում, ամեն ինչ նոր էր սկսվում, իսկ ոստիկանությունը զբաղված էր անգործությամբ։ Մենք այս տարածքում իրավունք ունենք բռնության դեմ ակցիաներ և միջազգային փառատոններ կազմակերպենք։ Իմ կարծիքով այս մաքսային տերմինալի տնօրինությունը ահաբեկվել է հոգևորականների և տեղի բնակչության կողմից, արդյունքում անջատելով էլեկտրականությունը։ Rock Kazantip, то есть, ну видно для этих людей Kazantip это разврат и так далее, но как Ալիքի հետ զրույցում ասաց ռոք փառատոնի կազմակերպիչը, նշելով նաև, որ մեծ վնասներ են կրել, որի համար փոխհատուցում են պահանջելու։ Ի դեպ նշենք, որ համերգը տեղի էր ունենում Թբիլիսիի քաղաքապետարանի և Իսրայելի դեսպանատան աջակցությամբ։
Հատուկ փառատոնին մասնակցելու նպատակով ժամանած ուկրաինական 5-ջեր խմբի մասնակիցների համար տեղի ունեցածը ուղղակի անընդունելի էր։ Մեզ համար անհասկանալի իրավիճակ է։ Կրոնական ֆանատիկները ուղղակիորեն խթանեցին համերգը, պատճառաբանելով, թե փառատոնը տեղի է ունենում գերեզմանատան մոտ։ Սա շատ տարօրինակ է։ Ինչպես հասկանում եմ, Վրաստանում եկեղեցու ուժն ավելի զորեղ է, քան օրենքին։ Օրինակ, մենք մի քանի ամիս առաջ ելույթ ունեցանք Ավստրիայում եկեղեցու տարածքում, եկեղեցու աջակցությամբ։ Տեղի հոգևորականը ասում էր, որ դեմ չէ մշակույթի զարգացմանը, իսկ այստեղ մենք ականատես ենք բոլորովին հակառակ պատկերի։ Միջոցառման կազմակերպիչները ստիպված են գտնել փառատոնի անցկացման այլընտրանքային տարբերակ։ Առայժմ հայտնի չէ, թե երբ և որտեղ կշարունակվի Jam Fest միջազգային փառատոնը։ Աղաբեկ Սիմոնյան, Նորիկ Գասպարյան, Պավել Օգանեզով, Ալիք Մեդիա, Թբիլիսի։